Տիկին Ղումաշյան, այսօր հանդիպում ունեցաք էջմիածինցիների հետ, ո՞րն էր ձեր ասելիքը նրանց։ Քանի որ շատ էինք զանգեր ստանում Էջմիածնից եւ այստեղ մեր ձևով շարժման համակիրներից, որոշեցինք անձամբ գալ եւ թիմով այցելենք մեր սիրելի Էջմիածին քաղաքը։ Այստեղ իհարկե ակտիվ քաղաքական քայլեր են տեղի ունենում, քանի որ քաղաքը պատրաստվում է ընտրությունների։ Մենք բացատրեցինք հիմնական մեր մոտեցումները այստեղ կայացող ընտրությունների շրջանում եւ իհարկե հորդորեցինք, որ բոլոր մեր հայրենակիցները առաջին հերթին գնան ընտրությունների, ոչ ոք չմնա տանը, չմտածի, որ իր ձայնից որևէ բան կախված չի։ Դա կարևոր ուղերձն էր այսօրվա, որ բոլորը հորդորեն իրենց ընկերներին, բարեկամներին գնալ ընտրությունների եւ հնարավորինս ընտրություն կատարել դեպի հակաիշխանական ուժերի, որպեսզի այստեղ քաղաքում որևէ ընտրակեղծիքներ տեղի չունենան։